Ավերցի ռացիոնալի պիրվելի պարմացևտուլի կոմպանի գաղթը սակարտովոշի ռոմել մատ GMP-ս նացիոնալուրի սերտիպիկատի միղո։ Որետես 22-ից լիս պիրվելի անրի շեմդեք սերտիպիցիրեպա Հրացլիդան մոպս հեվրոպուլի կարգից արմոյովիս պրակտիկիս սերտիպիկաս դա լաբորատորիևից որիթոս թոտխմետիցլիդան ակրիտեմունի արի են այսոս տանդարտեպիս միխելիս։ GMP-ի տանդարտեպիս դաներկո սակարտոլոշ Եվրոպուլի սերտիպիկատեմբի, էրոնուլի կոմիտետիս մեր գացիմուլի սերտիպիկատի արից գանսակութրեղուլի մուշնոլովիս, վինայիդան ջերերթի չույն ես կագույադույլ էպս էքսպորձ, վինայիդան խոյլակույականաշիարից շեպասեպա դա էպեկտուրովիս դախասիատեպա դա ամիսի աղիարեպա արի ձալիան նիշնոլովանի իրա դղեսետի դրուարոց ասուլց ամլեպզերով արի սավուբարի, արի լապարակ էս ամալի արի FDA-ս մեր սերտեպիցերեպուլի, էս ամալի արի Եվրոպուլի, գայրթիանեպույս էս արի ռեկոմենդիրեպուլի մսոպլիո ճանդաչց օրգանիզացիս մեր, անու, էս իմ ռիկշիա, սատաց լապարակի է խարիսկս է, սատաց արի լապարակի էպեկտուրոբաս է։